Բարի երեկո, եթերում զիննուրն է, այսօր Վաղ Առավոտյան մեկնարկեց 2017 թվականի ամառային զորակոչը։ Ընդամենը ժամեր առաջ զինվորների առաջին հերթափոխն արդեն ուղևորվեց զորամասեր։ Մեր նկարահանող խմբերը հետևել են զորակոչի առաջին օրվա ընթացքին, այդ մասին կպատմենք րոպեներ անց, իսկ այժմ օրվա ու շաբաթվա կարևոր իրադարձությունների մասին համառոտ ու մեկ տեսաշարով։ Խաղաղության մաղթանքով եւ պատվով կրած ծառայության ակնկալիքով այս զորակոչի առաջին սերունդն արդեն ճանապարհին է մեկնարկել է ամառային զորակոչը։ Բանակային սնունդ եւ զինվորական համազգեստ հանրապետական հավաքակայանում զինուժը ներկայացնում է հայկական բանակի համալրման գործընթացը կետ առ կետ։ 3 տարվա փոխարեն ընդամենը 1 տարում զոհված եւ առաջին կարգի հաշմանդամություն ունեցող զինծառայողների անօթևան ընտանիքներն արդեն մինչեւ այս տարեվերջ կստանան բնակարաններ, պաշտոնության նախարարի մամուլի ասուլիսը։ Զգալով բանակի զարկերակը զինծառայության մասին իրենց կարծիքն ու առաջարկները կներկայացնեն զորացրվողները, մեկնարկում է ևս մեկ խոշոր ծրագիր՝ դիտակետ։ Եվ ավիացիոն հրավառություն մայրաքաղաքի երկնքում նորանկախ Հայաստանի ռազմական ավիացիան 25 տարեկան է։ Եվ այսպես Առավոտյան զինկոմիսարիատները մեծ շուքով ճանապարհել են այս տարվա երկրորդ ամառային զորակոչի մասնակիցներին։ Այսպես ամենօր ու մինչև հուլիսի վերջ կիրականացվի հայկական բանակի համալրման գործընթացը։ Առաջին կանգառը զինկոմիսարիատներն են տոնական տրամադրությամբ ու երկու պարով, այնուհետև զինակոչիկները ստանում են հոգևորականի օրհնությունն ու մեկնում հավաքակայան։ Զորակոչի առաջին օրվա առաջին տպավորությունները ներկայացվող տեսանյութում։ Զինկոմիսարիատի դռները բացեցին։ Առաջին օրվա առաջին զինակոչի կժամանեց ծնողների ու ընկերների հետ, անձնագրով ու կցագրման վկայականով։ Նրան ընդունեցին ջերմորեն, ներկայացնելով երկամյա ծառայության գլխավոր փաստաթուղթը։ Այս ամենին հաջորդում է վերջնական ու եզրափակիչ զննությունը։ Եվս մեկ անգամ բժիշկները զինակոչիկներին ընդունում ու ճանապարհում են։ Երբ ամեն ինչ կարգին է, սեղմում են ձեռքն ու ուղարկում գլխավոր սենյակ։ Զինկոմիսարիատի առաջ ու տոնական տրամադրությամբ զինակոչիկների հարազատներն են, ընկերներն ու մտերիմները։ Ընդ որում բոլորից ակտիվ ու բոլորից հպարտ կանգնած են պապերը։ Շատ ուրախ եմ, ու բոլորը ծառային, ծառայությունը իմանան ինչ է։ Հայրենիքի պարտքը բոլորը պարտավորեն տարվում։ Նոր-նորքի զինկոմիսարիատի ավանդույթն է զորակոչի անձնակազմին հավաքակայան ու զորամաս ճանապարհել հոգևորականի օրհնությունը ստանալուց հետո։ Մշտական աղոթ պետք է վերառաքենք առաստված, որ Տերը խաղաղության մեջ պահի մեր հայրենի աշխարհը, որպեսզի դուք գնաք խաղաղությամբ ծառայեք, ձեր զինվորական պարտքը կատարեք եւ վերադառնաք ձեր ընտանիքներ։ Զորակոչի մեկնարկին ուշադրությամբ հետևում է նաև զինվոր համակարգող խորհուրդը։ Մարգարիտա Խաչատրյանը ծանոթացել է զինկոմիսարիատի աշխատանքին ու զրուցել զորակոչվողների եւ նրանց ծնողների հետ։ Փորձեցինք տեսնել ծնողներին դժգոհություն կա, գոհեին հետազոտման արդյունքներից եւ զորակոչի պահից, եւ ես հպարտությամբ եմ ասում, որ մեր ազգը հայտարարություն արեց, որ բանակից տանք ոչինչ չունենք, բոլոր տղաների պարտքն է, որ իրենց պարտքը կատարեն հայրենիքի նկատմամբ։ Զորակոչը ստել է շատ բարձր մակարդակով, բարձր տրամադրությամբ։ Զորակոչիկների ոգին շատ բարձր է։ Ծափով ու ծառայությանն ընդառաջ վերջին լուսանկարն ամահացնելով զինակոչիկների հարազատներն իրենց որդիներին ուղեկցում են ավտոբուս ու ճանապարհում, սպասելով երազանքին, երբ որդին կտա զինվորական երթումը շաբաթներ անց։ Արեգ Գևորքյան, Դավիթ Դավթյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։Մարզերի ու մայրաքաղաքի զինակոչիկներին ճանապարհում են հարազատ համայնքից ընդունում մեկ կետում հանրապետական հավաքակայանում։ Այստեղ ստեղծված են բոլոր պայմանները զինակոչիկների վերջնական բժշկական զննության, ստորաբաժանումների ընտրության ու վիճակահանության փուլերն անթերի իրականացնելու համար։ Մինչև զորակոչի մեկնարկը իմ գործընկեր Հովանես Պարաշյանն է շրջել հավաքակայանում ու պարզել, ինչպես և ինչ հաջորդականությամբ է իրականացվելու զինուժի համալրման գործընթացը։ Հանրապետական հավաքակայանում առաջին ու կարևոր քայլը զինակոչիկների ընդհանուր ու դիմավորման պատշաճ կազմակերպումն է։ Համաձայն նախորոք հաստատված կարգի զինակոչիկների տարածքային զինվորական կոմիսարիատներից դիմավորում է այդ նպատակով ստեղծված աշխատանքային խումբը։ Ցուցակներով ստուգվում է անձնակազմը։
Հայրենասիրական գիտակցության ու զինվորական ծառայության վերաբերյալ ընկալումները սկսվում են հենց հանրապետական հավաքականից, պատերին ու ամենուր բանակային թեմաներով պաստառներ են, նկարներ, կոչեր, պատգամներ ու խորհուրդներ։ Սրանք զորակոչիկների անձնական համարներով անվանապիտակներն են։ Հավաքականում յուրաքանչյուր զորակոչիկ պետք է ունենա պայմանական համար, որը պատահական արված չէ։ Անվանապիտակի վրա ընդնում է միայն նշված թիվ։ Այսինքն, եթե 403, 403 համարով ինքը մտկագրված ալինում համակարգչով, 403 համարով հավաքականում գործող բոլոր համակարգչերը միացված են իրար ցանցով։ Սֆիքսում է բոլոր համակարգչների մեջ, որ 403 համարով ենթադրենք Շարքային Կարապետյանը մտել է հավաքականը։ Եվ միջևերջ իրավիճականության ավարտից հետո բոլոր տվյալները Կարապետյանի վերաբերում ենք իմանում նաև 403 թվով։ Պայմանական համարներին ավելանում են նաև դասակարգման տարբերանշանները։ Դրանք 8 են, հաշվի առնելով երիտասարդի ֆիզիկական եւ առողջական տվյալները, կրթական աստիճանը, օրենքով սահմանված արտոնություններն ու ընտանեկան կարգավիճակը։ Ընդհանուր հիմունքներով զորակոչվողներ, բնակության վայրին մոտ ծառայելու օրենքով սահմանված արտոնությունից օգտվողներ։ Պաշտպանության նախարարության պատվերով նախազորակոչային տարիքում զինվորական մասնագիտություն ստացած վարորդներ, մասնագիտական, որի մեջ մտնում են մեխանիկ վարորդները եւ ռադիոհեռագրավարները, երաժիշտներ, պատվոպահական վարժ զորակոչվողներ, հատուկ նշանակության ստորաբաժանում զորակոչվողներ, Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքեր զորակոչվողներ։ Մանրակրկիտ բուժզննություն, ջերմաչափում ֆլյուորոգրաֆիկ հետազոտության անցկացում, հանրապետական հավաքականի բժշկական հանձնաժողովի կազմում լավագույն բժիշկ մասնագետներն են պատրաստ ամառային զորակոչի ողջ ընթացքում բարեխղճորեն կատարելու իրենց առջև դրված խնդիրները։ Գնդապետ Ավթանդիլյանի վստահեցումն է, բժիշկներն աշխատելու են շուրջօրյա, առկայ ժամանակակից սարքավորումներով ու դեղորայքով հագեցած բուժկետ։ Բոլոր զինակոչիկների գանգատները մեր կողմից անմիջական արձագանք են ստանում, այն զինակոչիկները, որոնք ունում են ջերմություն, մենք անմիջապես հանում ենք իրենց խմբերից, պահում ենք հանրապետական հավաքականում, բարձր ջերմաշտանի դեպքում ուղարկում ենք հոսպիտալներ, ուժումներ իրականացնելուց հետո նոր ուղարկում ենք համապատասխան զորամաս, որտեղ իրենք վիճակահանության պետք է դուրս բերեն։ Հիմք ընդունելով զորակոչիկի լրիվ պիտանելիությունը զինվորական ծառայությանը, նրա գիտելիքներն ու մասնագիտական հմտությունները, այս սենյակում համապատասխան հանձնաժողովը կատարում է զինակոչիկների ընտրություն ուսումնական զորամասերի համար։ Այդպիսով զինակոչիկները դասակարգվում են ըստ հումանիտար եւ տեխնիկական կրթական ուղղվածություն ունեցողների, եւ նրանց անձնական համարներով անվանապիտակներին ավելացվում են համապատասխան դասակարգման տարբերանշաններ։ Ըստ կատեգորիաների բաժանում ենք ուսումնական տեխնիկական կրթություն, ուսումնական խոհարար եւ ուսումնական հումանիտար։ Համապատասխան կրթություն ունեցող զինակոչիկները տեղափոխում են սենյակի ձախ անկյուն, որտեղ աշխատում են ուսումնական զորամասերի ընդգրկող հանձնաժողովը։ Այս անգամ նույնպես զորակոչիկները հավաքականում կստանան զինվորական հանդերձանքը, նրանց քաղաքացիական հագուստն ու անձնական իրերն էլ կուղարկվեն տարածքային զինկոմիսարիատներ հարազատներին հանձնելու նպատակով։ Կենտրոնական հավաքականում առաջին անգամ զորակոչիկները կապահովեն նաև սննդով։ Տանից հավաքականյան սնունդ բերելու կարիք այլևս չի լինելու, ավելին, այն արգելվելու է։ Ամառային զորակոչի ողջ ընթացքում հանրապետական կենտրոնական հավաքականում գտնվելիս զինակոչիկները կսնվեն զինվորական կարգով ինքնասպասարկման հոսքագծերի միջոցով։ Հավաքականից մինչև զորամաս ճանապարհի համար էլ զինակոչիկները կստանան անհրաժեշտ սննդի փաթեթներ։ Սնունդը բազմազան է լինելու, իրենց ցանկությամբ օգտվելու են ամեն ինչից։ Լինելու է առաջի ճաշատեսակի 4-5 տեսակներ, երկրորդի էլի մի 5 տեսակ։ Եվ գլխավոր սենյակում վիճակահանության թմբուկներն են։ Զորակոչիկի ծառայության վայրը որոշվելու է այստեղ ու այս թմբուկների միջոցով, արդարության ու հավասարության սկզբունքով։ Վիճակահանության ամբողջ գործընթացին էլ տեսակապի միջոցով հետևելու են զորակոչիկների ծնողներն ու հարազատները։ Սենյակը լեյովին վերահսկվում է տեսախցիկների կողմից, զինակոչիկները ամեն մի շարժ տեղաշարժ համապատասխան տեսախցիկներով ֆիքսում են։ Կարող եմ ասել, անարդար ոչ մի բան այստեղ չի կարող լինել։ Վիճակահանության ավարտից անմիջապես հետո ընտանիքի անդամները կտեղեկացվեն զորակոչիկի զորամաս մեկնելու ժամանակի մասին, իսկ մինչ այդ սպասասրահում կկազմակերպվի տղաների հրաժեշտը իրենց հարազատների հետ։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված, ժողովրդի կողմից ինձ վստահված պետական սահմանի մարտական դիրքը, պետական սահմանի մարտական դիրքը պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար, պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար, մարտավորվում եմ ծրփորեն կրել, մարտավորվում եմ ծրփորեն կրել հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը լինել զգոն եւ խիզախ, պատվով կատարել որդիական մարդկանց, պատվով կատարել որդիական մարդկանց։
Հիսուս! Հիսուս! Ընտանիքիս! Ընտանիքիս! Ծնողներիս! Ծնողներիս! Զինակից ընկերներիս! Զինակից ընկերներիս! Ժամանակներից սերը! Ժամանակներից սերը! Արդանքն ու պատիվ վաստակելու համար! Արդանքն ու պատիվ վաստակելու համար! Աստորնությամբ! Աստորնությամբ! Հզոր հավատքով! Հզոր հավատքով! Միշտ պատրաստ եմ մարդին! Միշտ պատրաստ եմ մարդին! Անոնիմ! Անոնիմ! Մեր! Մեր! Եվ համայն Հայաստանի ապագայի! Եվ համայն Հայաստանի ապագայի! Երդվում եմ! Երդվում եմ! Զորակոչի կազմակերպչական աշխատանքների մասին այս շաբաթ խոսել է Պաշտպանության նախարարը Վիգեն Սարգսյանը, լրագրողների հետ հանդիպմանը ներկայացրել այն նորամուծությունները, որոնք կօգնեն առավել արդյունավետ իրականացնել զորակոչը։ Ավելի քան 1.5 ժամ տևած ասուլիսի ընթացքում Պաշտպանության նախարարն անդրադարձել է սահմանային իրավիճակին, հակառակորդի արկածախնդրություններին և պաջիր գործողություններին, բանակի ներքին կանոնադրային խնդիրներին։ Վիգեն Սարգսյանը ներկայացրել է նաև այն ծրագրերը, որոնք իրականացվեն զինուժում արդեն առաջիկա ամիսներին։ Դրանցից ամենաառանցքայինն ու երկար սպասվածը զոհված և առաջին կարգի հաշմանդամություն ունեցող զինծառայողների անօթևան ընտանիքներին բնակարանով ապահովելու գործընթացն է, որն ավարտին կհասցվի ռեկորդային ժամկետում, արդեն այս տարի։ Ադրբեջանական կողմը ունի առնվազն հաստատված 8 զոհ, չհաստատված թիվը շատ ավելի մեծ է։ Հակառակորդի զոհերի մասին տեղեկությունները հաղորդում է Հայաստանի Պաշտպանության նախարարը, մինչդեռ ադրբեջանական հասարակությունը տեղյակել չէ իր կորուստների մասին։ Սա ադրբեջանական արկածախնդրությանը պաջիչ գործողություններով սաստելու վիճակագրությունն է, ստուգված և հաստատված ցանկով։ Այդ 8 զոհից դեռևս ոչ մեկ հողարկավորված չի մեր տվյալներով։ Ադրբեջանական մամուլում որևէ լուր այդ 8 զոհի մասին մինչ օրս չկա։ Այդ իրականությունը պետք է հաշվի առնել, երբ մտածում եք մեր հակառակորդի մասին։ Ադրբեջանի զինուժի ոտնձգություններն անտրամաբանական են, հետևաբար կանխատեսումները նույնպես ավելորդ են։ Ըստ Պաշտպանության նախարարի, հրադադարի այսպիսի խախտումներ հնարավոր է կրկնվեն, մինչդեռ լայնամասշտաբ գործողությունների առավելևս պատերազմի վերսկսման հավանականությունը չափազանց փոքր է։ Լայնամասշտաբ պատերազմի պարագայում Ադրբեջանը կարող է ստանալ անուղելի վնաս և իր տնտեսության և պետության համար։ Տեղի ունեցած միջադեպերին, հատկապես ոչ կանոնադրային հարաբերությունների հետևանքով ողբերգություններին ու մասնավորապես վերջին ամենաաղմկարույս դեպքին հաջորդեց ռազմական ոստիկանության պետի փոփոխությունը։ Պաշտպանության նախարարն անդրադարձավ 3 զինծառայողների ինքնակամ զորամասը լքելու և մահվան մանրամասներին, շեշտելով, որ պատժվել է զորամասի հրամկազմը։ Մի շարք որոշումներ են կայացվել, որոնցով կոնկրետ այդ զորամասում ամբողջ շրամատարական կազմը փոխվել է, ինչի ցավոտ որոշումներ, որովհետև նրանք բոլորը մարտական ուղի անցած, մարտական գործողությունների ժամանակ իրենց շատ լավ դրսևորած սպաներ են, որոնք ղեկավարում են կարևորագույն ուղություններից մեկը մեր պաշտպանության։ Եվ այդ որոշումների կայացումը հեշտ չէր, բայց պարտադիր էր, որովհետև այդ դեպքը պետք է տեղի չունենար։ Պաշտպանության նախարարն անդրադարձավ նաև կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի պետի փոփոխությանը, պատճառը կենցաղային ոչ լիարժեք պայմաններն էին և կարգու կանոնը։ Նոր պետը մինչև այդ ղեկավարում էր Սիսիանի հոսպիտալը, այնտեղի պայմանները գոհացրել էին Վիգեն Սարգսյանին։ Կանգ եմ առել Սիսիանի հոսպիտալի պետի վրա, որի աշխատանքը ինձ շատ տպավորեց այնտեղ կատարած այցելության ժամանակ։ Այդ հոսպիտալը իրոք կարող է պատիվ բերել ցանկացած երկրի զինված ուժերի, նաև ցանկացած քաղաքացիական բուժհաստատության, այդ թվում այսօր Երևանում գործող լավագույն բուժհաստատությունների։ Նախարար Սարգսյանի սպասելիքները միայն հոսպիտալից չեն, Պաշտպանության նախարարն ակտիվ հետևում է նաև զորամասերի ներքին անցուդարձին, ընդ որում այս հարցում նախարարին կօգնեն հուլիսին զորացրվողները, տուն վերադառնալուն պես երիտասարդին կայցելի մասնագետը հարցաշարով և գլխավորը անանուն թերթիկով։ Բացարձակ անանուն է լինելու այդ հարցումը, այսինքն մենք չենք պահպանելու մեր տվյալների բազայում յուրաքանչյուր հարցաթերթիկի պատասխանող զինծառայողի անձնական տվյալը, անունը, բայց ֆիքսելու ենք զորամասը, որտեղ ինքը ծառայել է, և բավականին մանրամասն հարցաթերթիկով շուրջ 50 հարց փորձելու ենք լիարժեք գնահատել յուրաքանչյուր զորամասի բոլոր առկա խնդիրները, սկսած մարտական պատրաստության, ներսում փոխհարաբերությունների, հրամանատարության հետ
շարքային ժամկետային զինծառայողների փոխհարաբերությունների, մինչև ոչ կանոնադրական հարաբերություններ, կենցաղային պայմաններ։ Դիտակետ, այսպես է կոչվում ծրագիրը, որի արդյունքները կամփոփեն սեպտեմբերին բոլորի կարծիքները մեկտեղելուն պես։ Նախարար Սարգսյանը տեղեկացրեց, որ դիտակետը կմեկնարկի օգոստոսին, մինչդեռ ես եմ եւ պատիվ ունեմ ծրագրերը, պետք է ներկայացնել կառավարություն եւ խորհրդարան։ Սահմանված ժամկետից շուրջ 6 անգամ ավելի շուտ եւ նույնքան ինտենսիվ զոհված կամ առաջին կարգի հաշմանդամություն ունեցող զինծառայողների անօթևան ընտանիքներին բնակարանով ապահովելու հանրապետության նախագահի հանձնարարությունը կիրականացվի ոչ թե առաջիկա 3 տարիներին, այլ ընդամենը 6 ամիսների ընթացքում։ Մենք այդ հարցում պարտականություն ունենք որպես հասարակություն, որպես պետություն, եւ այդ պարտականությունը պետք է կատարենք լիարժեք եւ ժամանակին։ Ընդ որում, այս ամենը կիրականացվի թափանցիկ բոլորին հասանելի եղանակով, յուրաքանչյուրն իր հերթին կսպասի առցանց, հետևելով ծրագրի ընթացքին։ Կայքի միջոցով հնարավոր է հետևել նաև զինծառայողների ապահովագրության հիմնադրամին, պաշտպանության նախարարը հիշեցրեց, ովքեր ցանկանում են հիմնադրամի գործունեությանը ֆինանսական ելումուտին, շահառուների փոխանցումներին հետևել, կարող են այցելել 1000+.am կայք։ 1000+.am կայք էջը յուրաքանչյուր վարկյան իրական ժամանակում ցույց է տալիս, թե ինչքան գումար է մուտքագրվել, որքան փոխհատուցում է վճարվել, որ ընտանիքներն են, որ ստացել են այդ փոխհատուցումը։ Առաջիկայում հասանելի կլինեն նաև սահմանամեր ցամանքների աջակցության ծրագրերը։ Պաշտպանության նախարարն ինքն է կազմել համանքների անձնագրերը, աջակցության վիզան կտրվի շուտով ու լայն թափով։ Որոշ տեղերում դա անվտանգության խնդիրներն են, հատկապես դպրոցների ուսումնական հաստատությունների մոտ պատնեշների կառուցումը, թաքստոցների կառուցումը եւ այլն։ Որոշ տեղերում դա տնտեսական զարգացման համար անհրաժեշտ որոշակի աջակցություն է ջրամբարների տեսքով, որոշ տեղեր ճանապարհների տեսքով։ Վիգեն Սարգսյանի ղեկավարությամբ գործող սահմանամերձ ցամանքների խնդիրների լուծման միջգերատեսչական հանձնաժողովն աշխատանքային այցերն ու հանդիպումներն ավարտել է։ Շուտով կսկսվեն աջակցության ծրագրերը տեղական ու միջազգային կառույցների մասնակցությամբ։ Մենք փորձում ենք փոխադարձ ըմբռնումով հասկանալ, թե որ խնդիրը որտեղ ինչպես պետք է լուծենք ավելի արագ եւ ավելի արդյունավետ։ Եվ սեպտեմբեր 1-ին ամենասպասված իրադարձությունը Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը կընդունի սաներին նոր շենքում, նոր ծրագրով եւ ամբողջությամբ նոր բովանդակությամբ։ Հենց սա է պատճառը, որ այս տարին վարժանի համար բացառիկ է ընդունելությամբ ու մրցակցությամբ։ Առաջին անգամ պատմության մեջ մենք ունենք մրցույթ Մոնտե ընդունվելու համար, ընդ որում 3-ը 1 տեղի վրա։ Վարժարան դիմելու ժամկետը լրացել է, մինչդեռ դպրոցների շրջանավարտները հնարավորություն ունեն դիմել ռազմաուսումնական հաստատություններ։ Ընդունելությունը շարունակվում է։ Առաջիկա 2 ամիսներին երիտասարդները կպայքարեն ընդունվելու եւ ռազմական համալսարանը սպայի ուսադիրներով ավարտելու համար։ Թվերը վերջնական չեն, որովհետեւ մինչեւ հուլիսի 7 դեռևս մենք ունենք որոշակի շրջան անցնելու, առաջի հայտ, երկրորդ հայտ, գիտեք, շատերը կենտրոնացված քննություններով են մասնակցում։ Եթե չեմ սխալվում, այս պահին 2-1 է մրցույթը խանֆերանսում։ Եվ ամառային զինվորական գլխավոր իրադարձությունը մեկնարկել է զորակոչը զինկոմիսարիատները ընդունում, զինակոչիկներին ուղարկում են հանրապետական կենտրոնական հավաքակայան։ Այստեղ տղաները ստանում են համազգեստ եւ մասնակցում վիճակահանությանը։ Նախարար Սարգսյանը հորդորեց ծնողներին որդիների հետ սննդի կապոցներ չուղարկել, նրանք կճաշեն հավաքակայանում։ Այլևս տնից որևէ սնունդ հետները բերելու կարիք անհրաժեշտություն չկա, դա նույնիսկ թույլ չի տրվելու, որովհետև դա նաև առողջության հետ կապված, եղանակային պայմանների շոկի հետ կապված, ոչ ցանկալի այսպիսի մոտեցում է, բոլորը կստանան հենց առաջի օրվանից պարենային բավարարում եւ հավաքականում կիրականացվի մեր նորակոչիկների համապատասխան ուրեմն սպասարկում։ Նաեւ ճանապարհի համար մինչեւ զորամաս իհարկե կստանան իրենց ճանապարհային սննդի փաթեթները։ Վիգեն Սարգսյանը լրագրողներին ու հասարակությանը հորդորեց ակտիվ հետևել զորակոչի ամբողջ գործընթացին, հանրային վերահսկողություն իրականացնել, օգնել լիարժեք անցկացնել զինուժի համալրման ամբողջ գործընթացը արդարության սկզբունքով եւ թափանցիկ աշխատանքով։ Դավիթ Դավթյան, Արթուր Ղարիբյան, զինուժ։ Ամառային զորակոչը բաց եւ թափանցիկ իրականացնելու համար այս օրերին ստեղծվել են զինակոչիկների եւ նրանց ծնողների դիմում բողոքները քննող հանձնաժողովներ, գործում է նաեւ պաշտպանության նախարարության թեժգիծը 128-ը։ Այս եւ շաբաթվա ընթացքում բանակային անցուդարձի այլ առավել ուշագրավ իրադարձությունների մասին թողարկման այս հատվածում համարոտ ու մեկ տեսաշարով։
Շաբաթվա ընթացքում պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը Բրյուսելում մասնակցել է ՆԱՏՕ-ի վճռական աջակցություն առաքելության ուժեր դրամադրող երկրների պաշտպանության նախարարների հանդիպմանը։ ՆԱՏՕ-ի անդամ և գործընկեր երկրների պաշտպանության նախարարները քննարկել են Աֆղանստանում տիրող իրավիճակը և Աֆղանստանում կայունության հաստատմանն ուղղված ՆԱՏՕ-ի կողմից ղեկավարվող առաքելության հետագա գործողությունների ծրագիրը։ Այսի շրջանակում Վիգեն Սարգսյանը հանդիպումներ է ունեցել նաև ՆԱՏՕ-ի, Եվրամիության և գործընկեր երկրների պաշտոնյաների հետ։ Հունիսի 28-ին Հանրապետության նախագահի ներկայությամբ տեղի է ունեցել փոխգործակցության հուշագրի ստորագրման արարողություն Պաշտպանության նախարարության և IPSC քաղաքական ու սոցիոլոգիական խորհրդատվությունների ինստիտուտի միջև դիտակետ ծրագրի իրականացման վերաբերյալ։ Դրա շրջանակում նախատեսվում է անցկացնել սոցիոլոգիական ելքային հարցումներ բանակից զորացրված երիտասարդների հետ։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն այցելել է կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը շրջել է հոսպիտալում, զրուցել բուժվող զինծառայողների հետ։ Բուժանձնակազմի հետ հանդիպման ժամանակ նախարարը ներկայացրել է հոսպիտալի նորանշանակպետ փոխգնդապետ Դանիել Մկրտչյանին։ Վիգեն Սարգսյանն առադարձել է ռազմաբժշկական ոլորտի զարգացման առաջիկա ծրագրերին, կարևորել բազմաթիվ աջակցություններին զուգահեռ արձանագրվող թերացումներից հետևություններ անելու անհրաժեշտությունը։ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին առնչվող հարցերն են քննարկվել Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Արտակ Զաքարյանի և Հայաստանում-Եվրամիության գրասենյակի քաղաքական, տնտեսական, մամուլի և տեղեկատվության բաժնի ղեկավար Դիրք Լորենցի հանդիպման ժամանակ։ Արտակ Զաքարյանը կարևորել է Հայաստանի պետական կառավարման ոլորտում իրականացվող բարեփոխումներին, մասնավորապես մարդու իրավունքների և կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտում Եվրամիության ցուցաբերած օժանդակությունը։ Արտակ Զաքարյանի հաջորդ հանդիպումն էլ Հայաստանում Չեխիայի արտակարգ և լիազոր դեսպան Պետր Միկիսկայի հետ էր։ Կողմերն ընդգծել են պաշտպանական բնագավառում հայ-չեխական համագործակցությունն ընդլայնելու կարևորությունն ու պատրաստակամությունը։ Պաշտպանության նախարարության Մարդու իրավունքների և բարեվարկության կենտրոնում Աֆղանստան խաղաղապահ առաքելության մեկնող զորախմբի անդամների համար անցկացվել է սեմինար քննարկում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերին առնչվող թեմաների շուրջ։ Հանդիպան ընթացքում քննարկվել են պատերազմական գործողությունների հետևանքով տուժած կանանց իրավունքների պաշտպանության, խաղաղապահ առաքելությունների մասնակիցների կողմից կանանց իրավունքների հարգման և հարակից այլ հարցեր։ Հունիսի 28-ին Հանրապետական Հավաքականում զինված ուժերի գլխավոր շտաբի պետի կողմից անցկացվել է ամառային զորակոչի գործընթացում ներգրաված վարչությունների և ծառայությունների շարային ստուգատեսը։ Գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը անձնակազմին հորդորել է անել առավելագույնը ամառային զորակոչը հավուր պատշաճի անցկացնելու նպատակով։ Անցկացվել է Պաշտպանության նախարարին առընթեր հասարակական խորհրդի հերթական նիստը։ Օրակարգում ամառային զորակոչից ստացված դիմում բողոքների քննարկումներ։ Նշենք, որ ինչպես նախկինում, այս տարի ևս հիմնականում գերակշռում են առողջական խնդիրներին վերաբերող հարցերը։ Անկախ թե ինչ առողջական խնդիր կլինի, բոլոր այդ հարցերի պատասխանները կան 410 հրամանում, ինչպես մոտենալ, ինչպես գնահատել առողջական վիճակը, և բնականաբար մենք առաջնորդում ենք դրանով, ինչպես նաև ուսումնասիրում ենք հետազոտական ակտերը և լսում ենք անմիջականորեն ներկայացված գանգատները։ Ամփոփվել է Պաշտպանության նախարարության և Հայ-Տեք կիբերանվտանգության կենտրոնի հետ համատեղ հայտարարված տեղեկատվական, հեռահաղորդակցման ու բարձր տեխնոլոգիաների ոլորտներում մասնագիտացված զինակոչիկների մրցույթը։ Մրցույթն անցկացվել է ծրագրավորում, ցանցեր և կիբերանվտանգություն մասնագիտություններով։ Այս տարի մրցույթին դիմել են 96 մասնակիցներ։ Այս շաբաթ դասընթացներն ավարտեցին զինված ուժերի ռազմաբժշկական ուսումնական կենտրոնի հերթական հոսքիում գնդիրները։ Սանհրահանգիչ զինծառայողները հանձնել են ավարտական քննություններ շարային, կրակային և մասնագիտական պատրաստություն առարկաներից։ 16 շաբաթյա դասընթացների նպատակն է ոչ միայն առաջնագծի զորամասերը համալրել պրոֆեսիոնալ, տեսական և գործնական գիտելիքներով հարուստ սանհրահանգիչներով, այլև վերապատրաստել բանակի բուժակներին։ Ավարտական միջոցառման շրջանակում անցկացվել է նաև ցուցադրական պարապմունք։ Եվ ոսկյա հուշամեդալներ Սուդանից վերադարձած հայ բժիշկներին։ Ավրորա մրցանակի դափնեկիր Թոմ Քատինային Սուդանում ժամանակավորապես փոխարինած հայ ռազմական վիրաբույժներ Գևորգ Ոսկանյանը, Հայկ Հովանիսյանը և բժշկուհի Արմինե Բարխուդարյանը Ֆրիտյոֆ Նանսեն հիմնադրամի կողմից պարգևատրվել են մեծ մարդասերի հուշամեդալով։ Հիմնադրամի նախագահ Ֆելիքս Բաղչինյանը բժիշկներին երախտագիտություն է հայտնել մարդասիրական առաքելության առաջադրված խնդիրները պատվով և բարեխղճորեն կատարելու համար։
Մոտ 1 շաբաթից կավարտվեն ԵՍՄ եւ Պատիվ ունեմ ծրագրերի հանրային քննարկումները, որոնք երևի թե ամենաընդգրկունն ու բազմաշերտն էին վերջին տարիների բոլոր նմանատիպ գործընթացներից։ Ավելի քան 2 ամիս տևած պրոցեսի ընթացքում Պաշտպանության նախարարը հանդիպեց հնարավոր բոլոր շահագրգիռ կառույցների հետ, ներկայացրեց նախագծերը, լսեց արձագանքներն ու առաջարկները։ Այս շաբաթ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում հյուրընկալվել էին անվանի մտավորականներ, գիտական ու ստեղծագործական միությունների ղեկավարներ, գրողներ, քանդակագործներ, դերասաններ, ճարտարապետներ, նկարիչներ եւ այլք։ Ես եմ եւ պատիվ ունեմ։ Առաջարկվող 2 ծրագրերն էլ նոր այլընտրանքային հնարավորություն են ընձեռում ազգային բանակի շարքերը համալրել պատրաստվող երիտասարդներին։ Նոր մոտեցումներ եւ առանձնահատուկ արտոնություններ, որոնք նախկինում երբևիցե չեն կիրառվել։ Պաշտպանության նախարարի հերթական հանդիպումը մտավորականների հետ է։ Վիգեն Սարգսյանը նշում է, բանակին անհրաժեշտ են մեծ թվով սպաներ, ովքեր կծառայեն դասակ վաշտ օղակներում։ Հենց այդ խնդրի լուծմանն էլ միտված է Պատիվ ունեմ ծրագիրը, որին ներգրավվելու են պետական հավատարմագրում ունեցող բուհեր ընդունված եւ ուսմանը զուգահեռ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում զինվորական պատրաստության դասընթացներ անցած երիտասարդները։ Երկրորդ «Ես եմ» ծրագիրը ենթադրում է ծառայություն ժամկետային պայմանագրային հիմունքով։ Վիգեն Սարգսյանը մտավորականներին մանրամասն ներկայացնում է այս ձևաչափով ծառայություն անցնելու ցանկություն հայտնած զինվորների հեռանկարները, ծրագրի դրույթներն ու առավելությունները։ Այս ծրագրի գաղափարը հետևյալն է. Եթե դու կամավոր գալիս ես հավաքակայան կամ զինկոմիսարիատ, ու ասում ես, ես ուզում եմ ծառայել առաջի քարքի զորամասում առանց վիճակահանության, ապա դու ստանում ես արտոնություն առաջի հերթին այն առումով, որ դու ծառայությունը իրականացնում ես գրեթե մասնագիտականի պես, այսինքն 5 ամիս ուսման փուլ անցնելուց հետո դու ամեն ամիս 1 շաբաթ անցես կասնում տանը։ 1 շաբաթ ամիսը դու տանն ես, 1 շաբաթ զորամասում պատրաստում ես մարտական հերթապահության եւ այնուհետեւ 2 շաբաթ դիրքերում մարտական հերթապահություն ես իրականացնում։ Դու դրա դիմաց ստանում ես վարձատրություն, որը կուտակվում է քո անձնական հաշվին եւ երբ որ դու ավարտում ես երամիա ծառայությունդ, դու հաշվիդ ունես 5 միլիոն դրամ գումար։ Հանդիպման ընթացքում մտավորականները նախարին ուղեցին հարցեր, ներկայացրեցին իրենց առաջարկները, արձագանքը դրական էր, ծրագրերն էլ կարևոր եւ անհրաժեշտ։ Հնարավորություն է տրվում ընտրելու որոշակի ծառայության ձև։ Այս իմաստով ես դրական եմ համարում եւ կարծում եմ կյանքը ցույց կտա դրական կողմերը։ Մինչ այդ մենք հանրային խորհրդում էլ հյուրընկալել էինք նախարարին, դրիվ ծանոթ ենք այս ծրագրին եւ ողջունում ենք, որովհետեւ այստեղ կա շատ խելացի մտածողություն, հիմքը շատ ազնիվ է։ Ուսումնասիրելով այս ծրագիրը տեսնում եմ ինչքան թարմ եւ կարևոր նախաձեռնություն։ Գիտեք, բանակը մեր հույսն է, մեր պատիվն է, մեր պարծանքն է։ Եվ եթե տեսնում ենք այսպիսի թարմ նոր մոտեցումներ, շատ ոգևորված ենք եւ ողջունում եմ մեր նախարարի այս գեղեցիկ մտահոգությունները։ Կարեն Պետրոսյան, Ներսես Իվանյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։ Ես եմ եւ պատիվ ունեմ ծրագրերի մասին խոսում ու դրանք քննարկում եմ ոչ միայն մայրաքաղաքում, մեկնարկել է գործընթացի համապետական փուլը։ Հատուկ մշակված ծրագրով ու մեթոդաբանությամբ իրականացվող քննարկումներ արդեն կազմակերպվել են Տավուշում, Շիրակում, Վայոցձորում եւ Սյունիքում։ Նպատակը ներկայացնել ծրագրերն ու լսել քաղաքացիների կարծիքները։ Հանդիպումներ կլինեն նաեւ մյուս մարզերում, իսկ վերջին ամփոփիչ քննարկումը կանցկացվի մայրաքաղաքում։ Իջևան, Գյումրի, Եղեգնաձոր եւ Կապան ամենուր թեժ քննարկումներ են, կարծիքների փոխանակումներ եւ համաձայնության ընդհանուր եզրերի որոնումներ։ Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախաձեռնությամբ մարզերում մեկնարկել են «Ես եմ եւ պատիվ ունեմ» ծրագրերի շուրջ ընթացող համայնքային քննարկումները։ 16 տարեկանից բարձր անձինք, հոգևորականներ, ազգային ժողովի պատգամավորներն ու մտավորականները միասնաբար քննարկում են ծրագրերը, վերհանում դրանց կիրառման դեպքում հնարավոր խնդիրներն ու ներկայացնում առաջարկություններ։ Շատ հետաքրքիր է, որ հատկապես Գյումրիում 18 տարեկան տղաները հետաքրքրվում էին հարցերով, որոնք նույնիսկ մեր մտքով չէր անցնում, որ հնարավոր են այդ հարցերը հետաքրքրվել։ Այսինքն տեղեկացվածության իմաստով եւ նաեւ տեղեկացված եւ գիտակից ընտրության առումով գոնե այս town hall քննարկումները ցույց տվեցին, որ ի զարմանս մեզ շատ ավելի հստակ պատկերացնում են նոր նախաձեռնությունները։ Մասնակիցները կարևորեցին քննարկման նշանակությունը, քանի որ դրանց արդյունքում պարզաբանվեցին բազմաթիվ դրույթներ։ Շատ հետաքրքիր կարծիքներ հնչեցին համախոհների երիտասարդների կողմից, և դա շատ կարևոր հետագայում հասկանալ, թե ինչպիսի քայլեր պիտի ձեռնարկի քաղաքացիական հասարակությունը, նաև թե ինչպիսի պահանջներ կարող է ինքը ներկայացնել։ Միանշանակ ակնհայտ է, որ մեր բանակը մշտապես բարելավելու խնդիր ունի, որովհետև մարտահրավերներն են փոխվում, և պետք է համահոչ դրանց առաջնորդվել,
Եվ եթե այս ծրագրերը նպաստում են մասնագիտություն ունեցող երիտասարդների ներգրավմանը անվտանգության ապահովման գործին, ապա կարող ենք միանշանակ ասել, որ դա որակական նորհատկություններ է հաղորդելու վաղվա մեր զինված ուժերին։ Ըստ համայնքային քննարկման կազմակերպիչների, հանդիպումների նպատակն է հասկանալ «ես եմ և պատիվ ունեմ ծրագրերի դրական և շտկման կարիք ունեցող կողմերը»։ Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախագահ Թևան Պողոսյանը մասնավորապես կարևորում է այն, որ ծրագրերի վերջնական տարբերակում հաշվի առնվելու նաև հանրության տեսակետը։ Ես ճատուրախ եմ, որ միասին համագործակցելով կարող ենք այս առաջարկը տանել և Գյումրիում առնվազն այսքան մարդկանց հնչած կարծիքը լսելի է լինելու և օգտագործվելու է մշակման ժամանակ։ Հավելենք, որ եկող շաբաթ համայնքային քննարկումներ կանցկացվեն նաև Վանաձորում և Երևանում։ Դրանց արդյունքում հավաքագրված առաջարկներն ու մտքերը մարդկային զարգացման միջազգային կենտրոնը կներկայացնի պաշտպանության նախարարությանը։ Թողարկման այս հատվածում պատիվ ունեմ էջն է։ Այս շաբաթ կներկայացնենք զինված ուժերի հրթիռահրետանային զորքերի վարչության առաջին պետին գեներալ-մայոր Վլադիմիր Հայրապետյանին։ Օրեր առաջ լրացավ տաղանդավոր զինվորականի 75-ամյակը։ 75-ն այն տարիքն է, երբ հստակ երևում են մարդու վաստակի չափն ու վեհությունը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրետանու առաջին վարչության պետ գեներալ-մայոր Վլադիմիր Հայրապետյանը հիրավի իրավունք ունի հպարտանալու իր վաստակով։ Վաղ հասակում կորցնելով մորն ու ռազմաճակատ մեկնած հորը, նա դեռևս մանկուց ընտրեց իր ապագա ուղին։ Հիմնական պատճառը եղել է նա, որ հայնական պատերազմում տվել ենք 3 զոհ, հայրս, իր երկու եղբայրները։ Ես էլ որոշեցի, որ անպայման սպա դառնամ և շարունակեմ այն ծառայությունները հայրենիքի նկատմամբ, որ իմ հայրսը ժամանակին իր եղբայրներով իրականացրել են հայնական մեծ պատերազմի ժամանակ։ 1961-ին ընդունվելով Թբիլիսիի հրետանային ուսումնարան, նա անցնում է դասակի հրամանատարից մինչև Սիբիրի ռազմական օկրուգում բանակային կորպուսի հրթիռահրետանային զորքերի պետի պատվաբեր ճանապարհը, սակայն հայրենիքին սպառնացող պատերազմը Վլադիմիր Հայրապետյանին պարտադրում է թողնել ծառայավայրն ու 1992 թվականին վերադառնալ։ Վազգեն Սարգսյանը սկսեց ինձ հետ զրուցել, պարոն նախարար, ես եկել եմ իմանամ, ասի, կա իմ անհրաժեշտությունը, որ ես գամ նորաստեղծ բանակը։ Ասես, այո, կա դրա անհրաժեշտությունը և հենց հիմա էլ մենք ձեզ առաջարկում ենք լինել մեր նորաստեղծ բանակի զինված ուժերի հրթիռահրետանային զորքերի վարչության պետ։ 1992-ի հոկտեմբերի 8-ին, լինելով առաջին գծում և ղեկավարելով հրետանու կրակը, գնդապետ Հայրապետյանը նպաստեց ներկայիս Բերձորի ազատագրման գործողությանը։ Այդ մարտում նա վիրավորվեց, սակայն մինչև մարտական գործողության ավարտը չլքեց հրամանատարական կետը։ Վլադիմիր Հայրապետյանն աչքի ընկավ նաև Քարվաճարի ազատագրման երկրորդ մարտական գործողության ժամանակ, որն ավարտվեց հակառակորդի Օմարի Լեռնագագաթին տեղակայված կրակակետերի լրացմամբ։ Մենք կարողացանք այդ պատերազմի ընթացքում մեր հերոս տղաների օգնությամբ, մեր ամբողջ զորատեսակների նույնությամբ և հրթիռահրետանային զորքերի մասնակցությամբ հետ գրավել մեր տարածքները և ամրապնդել մեր սահմանները։ Զինադադարի կնքումից հետո մինչև 2003 թվականը գեներալ-մայոր Վլադիմիր Հայրապետյանը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրթիռահրետանային զորքերի վարչության պետի պաշտոնում իր ուժերն ու կարողությունները անմնացորդ նվիրաբերեց զորատեսակի կատարելագործմանն ու ամրապնդմանը։ Նրա համառության և ակտիվ գործունեության շնորհիվ Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում բացվեց հրետանու ամբիոնը, ձևավորվեց հրետանու ուսումնական զորամասը։ Վաստակաշատ զինվորականն այսօր էլ է ծառայում հայրենիքին և զինված ուժերին, նա Պաշտպանության նախարարին առընթեր բարձրագույն սպայական հանձնաժողովի նախագահն է։ Ցանկանում ես խաղաղ ապրել, պատրաստ եղիր պատերազմին։ 56 տարի շարունակ այս պարզ ճշմարտությամբ է առաջնորդվում Արցախյան ազատամարտի կենդանի լեգենդներից մեկը՝ գեներալ-մայոր Վլադիմիր Հայրապետյանը։ Նաիրա Մելքոնյան, Ներսես Իվանյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։
Այլ թեմաների մասին. Զինված ուժերի կարևորագույն զորատեսակներից է ռազմական ավիացիան, որն անցնող շաբաթ բոլորեց իր կազմավորման 40-րդ դարը։ Զինուժի ավանդական զինանոցերը նույնպես նվիրված է այդ հոբելյանին, իմ գործընկեր Արման Բայրամյանը կպատմի Սու-25-ի մասին։ ական թվականներ Խորհրդային Միությունը ներկայացված է աֆղանական կոնֆլիկտի մեջ։ Պարտիզանական մարտավարություն կիրառող հակառակորդը անսպասելի հարվածներով խոշոր վնասներ է հասցնում կարմիր բանակի անձնակազմին և հեռանում։ Առաջանում է անհրաժեշտություն ստեղծելու միջոց, որը ոչ միայն կրակով կաջակցի յուրային հետևակին, այլև կդառնա հակառակորդի անդառնալի կորուստների հիմնապատճառը։ Ռոմբ այս անվանումը ստացավ խորհրդային ղեկավարության ռիսկային և աննախադեպ ծրագիրը։ Փորձարկումների փուլում գտնվող երկու գրոհային ինքնաթիռ ինժեներական և տեխնիկական անձնակազմի հետ տեղափոխվեց պատերազմի թատերաբեմ։ Հարկավոր էր ապացուցել, որ գրոհայինների նոր սերունդը ոչ միայն անհրաժեշտություն է, այլ գերխնդիր, որի կատարումը կտար առավելություն ցանկացած ցամաքային արժեկատման ժամանակ։ 60,000 թռիչք ընդամենը 32 կորուստ։ Եվ սա հակառակորդի յուրաքանչյուր հակաօդային պաշտպանության միջոցներով սպառազինվածության դեպքում։ Ռոմբ 2 կամ քննություն օպերացիա այս աննախադեպ վիճակագրությունը հաստատեց։ Գրոհային ինքնաթիռը բարձանալով երկինք չի իջնի գետնին, մինչև չկատարի մարտական առաջադրանքը։ Հենց աֆղանական երկնքում թռչելիս Սու-25-ները կոնստրուկտորական նոր լուծումների համար ստացան իրենց մականունում՝ թռչող տանկ։ Եվ Սու-25-ը ստեղծեց այս ամբողջ այս թողուբոհի մեջ որպես փոքր, բավականին կոմպակտ, ոչ մեծ նետաձևությամբ, բայց բավականին ամուր թևերով, 10-12 կախոսների հնարավորությամբ թևերի տակ, եւ ամենակարևոր ունիկալ տարբերությունը այն էր, առանձնատկությունը այն էր, այսինքն աթերի, որ նա գրոհի չէր զրահավորված։ Սու-25-ի սպառազինությունը ամրացվում է թևերին առկա 10 ամրակներին, որոնցից երկուսը նախատեսված են երկինք-երկինք տեսակի կառավարվող հրթիռների, իսկ մնացած 8-ը տարբեր տեսակի երկինք-երկինք հրթիռների եւ ավիառումբերի համար։ Ինքնաթիռի դիմային հատվածում տեղակայված են ռադիոէլեկտրոնային սարքավորումները, լազերային հեռաչափը եւ 30 մմ-անոց ավիացիոն հրանոթը։ Անվտանգության բարձրացման նպատակով օդաչուի խցիկը ներքևից եւ կողքերից պատված է 10-ից 24 մմ-անոց տիտանյա թիթեղներով։ Վառելիքի տարաներն էլ տեղակայված են ինքնաթիռի մեջտեղի հատվածում։ Ինքնաթիռի ետնամասային հատվածում գտնվում են երկու ռեակտիվ շարժիչները։ Գրոհայինը դիմակայում է 4-ից 6 անգամ ավելի շատ խոցումների, քան իր ժամանակակից որևէ այլ ինքնաթիռ։ Անգամ եղել են դեպքեր, երբ ինքնաթիռը 150 խոցումներով եւ չաշխատող մեկ շարժիչով մարտից հետո վայր աչքի կատարել, վերանորոգվել եւ կրկին օդ բարձացել՝ պաշտպանելու յուրայինների անվտանգությունը։ Սուսանին գնաթիրը եզակի գնաթիրներից է, որ ունի բարձր ապահովության ցուցանիշ, բարձր կենսունակության ցուցանիշ, ինչպես նաև ունեցել է թե տեխնիկական ցածր կորուստներ, ինչպես նաև շատ ցածր մարկային կորուստներ։ Բոլոր համակարգերը Սու-25 ինքնաթիռի վրա կրկնօրինակված են, այսինքն եթե մեկը ինչ-որ պատճառով չի աշխատում եւ շարքից դուրս է գալի, ապա երկրորդ համակարգը նրան փոխարինում է եւ նրան ապահովում է, որպեսզի լիարժեք իր մարտական գործողությունը կատարի։ Աֆղանստանում սկսած ճանապարհը շարունակվում է առ այսօր, դիկունքում թողնելով տասնյակ հակամարտություններ եւ պատերազմներ, ռազմաօդային հսկան արդիականացվում է, պատրաստվում նոր մարտահրավերների։ Նաթիրը շատ հրաշալի է իրեն դրսևորում թռիչքի ժամանակ, մանավանդ ցածր եւ ցածր բարձրություններում կարելի է կատարել տարբեր մարտական խնդիրներ, իր արդիականությունը չի կորցրել մինչև այսօր։ Ցանկացած Սու-25-ի խումբ, էսկադրիլյա, օղակ մեծ հաշվով, ինքը լուրջ միջոց է, լուրջ վտանգ է ներկայացնում, հատկապես հակառակորդի զրահտանկային խմբերի մոտոհետևակային հարձակվող, ասենք, ստորաբաժանումների համար, հատկապես այդ մարտավարական բնակցի այն ամենահեռավոր սահմանում, 50-60 կիլոմետր սահմանում, եւ դա կարելի ասել լուրջ արդյունքներ են ապահովում, կենքը ցույց տվել, որ իրանք ի վիճակի են նման լուրջ հարձակումները տապալել։ Սուհերի լավագույն բնութագիրը տվել է աֆղանական պատերազմի մասնակից մի զինվորական։ Շրջապատման մեջ ճակատամարտի ամենաթեժ պահին հաճախ է ինքնաում երկնքին։
Փորձում աղմուկի մեջ առանձնացնել մոտեցող ինքնաթիռի ձայնը, եւ եւ վերջապես լսում ենք սուերի շարժիչների հրընդյունը։ Տեսնում գրաշների ստվերները հողի վրա, հասկանում ենք, որ հաղթանակը մերն է լինելու։ Մնացեք խաղաղությամբ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Շարունակելով ավիացիայի թեման, հունիսի 26-ը զինված ուժերի տոնացույցում նշվում է որպես ռազմաավիացիոն ուժերի օր։ Այս տարի լրացավ զորատեսակի կազմավորման 25-րդ տարեդարձը։ Էրեբունի օդակայանում օրը հանդիսավոր ու տոնականներ, բարձրագույն պիլոտաժի բարդ հնարքներ, ուսումնամարտական ինքնաթիռներով, ուղաթիռներով եւ ՄիԳ-29 կործանիչներով եւ բնականաբար տոնական լուսանկարներ երկնքի ու ինքնաթիռների ֆոնին։ Ռազմական ավիացիան կազմավորվեց 1992 թվականին հայրենիքի սահմաններին ընթացող մարտական գործողություններին զուգընթաց։ Այն կայացավ ու կատարելագործվեց, որի սնուցող երակը դարձավ Մարշալ Արմենակ Համբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանը։ Ավիացիոն գործը համարվում է ինքնին շատ բարձ պատասխանատու, քանի որ քո վերահսկողության տակ են գտնվում օթային սահմանը, որպեսզի կարողանաս պաշտպանել քո եւ միլիոնավոր անձանց կյանքերը։ Շատ եմ սիրում իմ մասնագիտությունը, քանի որ կարողանում ես երկիրը, հայրենիքը տեսնել երկնքից ավելի բարձրից։ Բոլորի հայացքը երկնքին է, օթոմ հայկական ավիացիայի էսկադրիլիայի լավագույններն են։ Ուսումնամարտական ինքնաթիռներով եւ ուղաթիռներով ռազմական օթաչուները ցուցադրում են բարձրագույն պիլոտաժի բարդ հնարքներ։ Պայմանական հակառակորդի շրջափակումից մինչև որոնողափրկարարական աշխատանքներ, մեկը մյուսին հաջորդող առաջադրանքների կատարմամբ հայ օթաչուները հյուրերին հիացնում են օթային տեխնիկայի կառավարման իրենց հմտություններով։ Կատարվող վարժությունները, բացի դրանից, որ գեղեցիկ են, բարդել են, նաև պետք է տիրապետես այդ ամեն ինչին։ Օթաչուները այս բոլոր հնարքներովտում կատարում են գերազանց։ Ավիացիոն շքերտն ավարտում են օթադեսանտային զորքերի զինծառայողները, 6 դեսանտայիններ իրենց հետ իջեցնում են Հայաստանի եւ ռազմական ավիացիայի դրոշները։ Պարաշուտիստ Լարիսա Սարգսյանն ընդգծում է, ցուցադրված գեղեցիկ հնարքները զինանձնակազմի ամենօրյա աշխատանքի արդյունքն են։ Ձեր համար սիրուն տեսարան, մեր համար սովորական աշխատանք, առօրյա աշխատանք, որի համար պատրաստվել ենք մեծ սիրով, որ ձեզ լավ հաճույք պարգևենք։ Ցուցադրությունից հետո օթանավակայան եկած հյուրերին ու հատկապես երեխաներին մեկ այլ բան էր հետաքրքրում՝ բաց չթողնել ռազմական ուղաթիռների ու ինքնաթիռների հետ լուսանկարվելու հնարավորությունը։ 11-ամյա Սուրենին տեսածը շատ է դուր եկել, որոշել է դառնալու է զինվորական ու շարունակելու է հայրիկի գործը։ Ես շատ եմ սիրում այս մասնագիտությունը եւ որոշել եմ դառնալ օթաչու։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուր։ We'll be right back.
Եթերում զինուժներ, շարունակեք հետևել մեզ պաշտոնական կայքի սոցցանցերի միջոցով, բաժանորդագրվեք մեր YouTube-յան էջին և ստացեք բանակային անցուդարձի մասին պատմող մեր տեսանյութերը դրանց տեղադրման պահին։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։